Եվ այսպես ուշադրություն մարդիկ օգտվելով այս դեղամիջոցից, որը կպցնում ես քո ոտքերի տակ, քնում եւ արթնանում ես եւ օրգանիզմդ մաքրվում է տոքսիններից, թունավոր նյութերից եւ դրա արդյունքում դու շահում ես եւ քո օրգանիզմը ամբողջությամբ վերականգնվում է, դեռ մի բան էլ թարմացած լավանում ես դու, շատեր հրաժարվեցին իրենց նախկին դեղերից, որոնք պարունակում էին իրենց մեջ քիմիա եւ վնասում էին մարդու օրգանիզմը, մի բան էլ բուժելու տեղը ավելի շատ խնդիրների առջև էին կանգնեցնում։ Իսկ հիմա ինչն է խնդիրը, եթե դու չես պատվիրել միջև այսօր այս դեղամիջոցը, սա քեզ համար լավագույն նվերն է քո հարազատների համար, ովքեր որ ունեն խնդիրներ, չեն կարողանում քնել, կամ ունեն խնդիրներ շարժողականության հետ կապված, կամ ունեն աղիքային ստամոքսային խնդիրներ, հայրեն շրջանառությունն է վատ, ախորժակն է վատ, նման խնդիրները լուծվում են այս խնամքի միջոցով։ Սա դեղամիջոց չէ, չի պարունակում որևէ քիմիա, սա խնամքի միջոց է, որը 1000 անգամ դեղամիջոց արժե։ Ֆրանսիան ընդունեց բանաձև, որով պատժամիջոցների տակ է առնում Ադրբեջանին։ Ադրբեջանական իշխանությունները ի պատասխան Ֆրանսիայի այս որոշման իրենք էլ իրենց հերթին ընդունեցին որոշում, որ ֆրանսիական ընկերությունները, որոնք գործնեություն են ծավալում Ադրբեջանում, պետք է վտարվեն։ Ֆրանսիական ապրանքները արգելվում են Ադրբեջանում եւ Ադրբեջանը նպատակահարմար է գտնում ապագայում խզել հարաբերությունները Ֆրանսիայի հետ, եթե այս քայլերը Ֆրանսիան չվերանայի։ Հայաստանի Հանրապետությունում գործել են նախագահներ, իշխանություններ, որոնք Հայաստանի մասին այսքան չեն մտածել, ինչքան մտածում է Ֆրանսիան։ Հիմա թե դա ձևականություն է, թե դա քաղաքական խաղեր են, դնում ենք մի կողմ ու արձանագրում ենք հետևյալը, որ Ֆրանսիային ընդհանրապես պետք չէր Ադրբեջանի հետ լարել հարաբերությունները, բայց ինքը գնաց այդ քայլին։ Շատ լավ իմանալով, որ Ադրբեջանը Եվրոպայի նավթեմ ապակարարում, շատ լավ իմանալով, որ Թուրքիայի հետ կարող են ունենալ լուրջ խնդիրներ Ադրբեջանին նման հարվածի տակ դնելու առիթով, շատ լավ իմանալով այս ամեն ինչը եւ դրա հետևանքները, Ֆրանսիան գնում է այս քայլին։ Ադրբեջանը պատժամիջոցների տակ կմտնի։ Այս ամեն ինչ իհարկե միակ քայլը չէր ի օգուտ Հայաստանի կամ ի վնաս Ադրբեջանի։ Ֆրանսիան Հայաստանի սկսեց զենք վաճառել եւ Ֆրանսիան Եվրոպայում առաջին պետությունն է, որը Հայաստանի զենք է վաճառում, եւ Ֆրանսիայի օրինակից նաեւ օգտվում են մի շարք այլ պետություններ, մենք գիտենք, որ Գերմանիայից եւ եվրոպական մի շարք այլ պետություններից մենք պետքա գնանք զենքեր։ Իհարկե այս ամեն ինչը նաեւ պետք է արձանագրել, որ ռազմական գաղտնիք է, թե որտեղից ինչ պետք չի դա հրապարակել, ուղղակի պետք է իմանալ հետևյալը։ Այս պայդրությամբ մենք ոչ պակաս լավ ենք զինվում, քան Ադրբեջանը։ Եվ այս ամեն ինչը հիստերիա է առաջացրել Ադրբեջանում։ Իրենք անընդհատ պնդում են, որ Հայաստանը զինվում է, Հայաստանը պատրաստվում է, Հայաստանը ուզում է Լեռնային Ղարաբաղը ետ վերցնել։ Եվ Ֆրանսիան ինչ ասեց, հետևյալը. Խնդիրը լուծվելու է հետևյալ կերպ. Ադրբեջանական իշխանությունները պարտավորվելու են Ղարաբաղի բնակիչներին ապահովեն անվտանգությամբ, իրենք պետք է ապրեն իրենց տներում արժանապատիվ եւ անվտանգ։ Ստեփանակերտում պետք է լինի հայկական իշխանություն քաղաքային, եւ այդ իշխանությունը պետք է նաեւ աջակցի Ստեփանակերտի հայությանը։ Սա լավագույն իհարկե տարբերակը չէ, բայց ստեփանակերտցիները, ովքեր տուն են կորցրել, գոնե կգնան իրենց տները, իրենց հող ու ջրի վրա կապրեն, որտեղ որ ապրել են իրենց պապերը, եւ աշխարհը, եթե կարողանա ճնշել Ադրբեջանին, ապա հայերը կարող են ապրել Ղարաբաղում ադրբեջանցների հետ միասին կողք կողքի տարիների ընթացքում։ Այդ ամեն ինչը կդառնա սովորական բան, եւ այնպես չէ, որ դա նոր է։ Հայերը ադրբեջանցների եւ թուրքերի կողքին ապրել են միշտ, եւ փախնելու տեղ չկա, պետք է հարևանների հետ անել հարևանություն, բայց ինչպես ասվում է հայտնի առակում, շան հետ ընկերություն արա, բայց փայտը ձեռքիցդ մի գցիր։ Իսկ Ադրբեջանը հենց այդպիսի բնավորություն ունի, չգիտես երբ կարող է կծել, հարձակվել, այնպես որ պետք է միշտ լինել զգոն, բայց նաև չտանել սերունդներին պատերազմների,
չտանել սերունդներին ձախողումների և տասնյակ տարիներ կորցնել հետևանքները ծածկելու համար։ Եվ այսպես ուշադրություն հարգելի բարեկամներ, նախ եւ առաջ սեղմեք լայքի կոճակը եւ սեղմեք նաեւ բաժանորդագրության կոճակը, իսկ մենք անցնում ենք առաջ։ Բաքվի բանտերից հրապարակվել են լուսանկարներ, որտեղ որ երևում են Լեռնային Ղարաբաղի նախագահները գերեվարված, լուսանկարներում որտեղ որ պատկերված են ընձինք, այնպես է դասավորվել, որ մեկը գիրք է կարդում, մեկը նստած է ժպիտը երեսին, մեկը գրադարանում է եւ այլն, մի խոսքով Ադրբեջանը փորձել է պատկերել եւ ամբողջ աշխարհին ցույց տալ, որ Լեռնային Ղարաբաղի նախկին նախագահները իրենց լավ են զգում, ընթերցանությամբ են զբաղվում, այնպես չէ, որ իրենց կյանքը այնտեղ դժոխային է, ապրում են բանտարկյալի լյուքս պայմաններում, այսինքն բանտարկյալների համար ինչը որ լավագույնն է, իրենք դա ունեն, եւ կես սրանք լուսանկարներ են արված ադրբեջանցների կողմից, այստեղ որևէ հավատ ընծայելու կարիք չկա, կարծում ենք, որ պարզ է բոլորին, որ այդտեղ ամեն ինչ կեղծիք է, ադրբեջանցները շատ լավ կարող էին թե ստիպելով, թե սպառնալով ստանալ այդ ժպիտները, օրինակ Արայիկ Հարությունյանի դեմքին, Բակո Սահակյանի դեմքին։ Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը եւ մնացածները մեղադրվել են Ղարաբաղը թալանելու մեջ, բայց այն փաստը, որ մենք որպես հայ չենք ցանկանա, որ նրանք պատիժ կրեն Ադրբեջանում, եթե պատժելու բան կար, ուրեմն պետքա պատժվեին միայն Հայաստանում, որովհետև Սփյուռքի կողմից ուղարկված փողերը լափելը լավ բան չէ, Ղարաբաղցուն ուղված փողերը լափելը լավ բան չէ, Երևանում դղյակներ ունենալ եւ Լեռնային Ղարաբաղում ծառայող Հայաստանից այնտեղ գնացած զինվորին վատ նայելը լավ բան չէ։ Եվ այդ ամեն ինչը ազդել է նաև ժողովրդի վերաբերմունքի վրա, այս մարդկանց նկատմամբ, որ մարդիկ ուղղակի անտարբեր են դարձել, բայց ինչ վերաբերվում է, որ իրանք պետք է նստեին Բաքվի բանտում, իհարկե ոչ, նրանք ամենայն դեպս այդ դաժան պատժին արժանի չէին, ինչքան էլ որ արժանի էին որևէ պատժի։ Հիմա ինչ է ստացվում, Ադրբեջանը փորձում է այս ճնշումների ազդեցության ներքո, որ եվրոպացիներն են սկսել իրենց դեմ ներկայացնել փաստեր, որոնք ի սկզբանե հիմնված են կեղծարարության վրա, որ իրենք շատ լավ են նայում գերիներին, իրենք շատ լավ են նայելու նաև այն հայերին, ովքեր որ կկարողանան վերադառնալ իրենց կամքով Լեռնային Ղարաբաղ, այնտեղ կշարունակեն ապրել, և Ֆրանսիան անհիմն է ասում, թե Ադրբեջանը չի ապահովում հայերի անվտանգությունը Լեռնային Ղարաբաղում և հայերը իրենք փախել են Ղարաբաղից, ոչ թե իրենց կամքով են դուրս եկել։ Միանշանակ սա այսպես է, Ադրբեջանը փորձում է ապացուցել աշխարհին հակառակը, իսկ աշխարհը շատ լավ հասկանում է, թե ինչ է տեղի ունենում, շատ լավ հասկանում է, որ գերիները Ադրբեջանում են, և քանի նրանք Ադրբեջանում են, պարելու են Ադրբեջանի դրոշի տակ, եթե չեն ուզում մահանալ։ Իհարկե նախագահ լինելով հանդերձ, պարել Ադրբեջանի թշնամական դրոշի տակ չկա առավել անպատվաբեր բան, քան կարող է լինել դա։ Լավագույն ընտրությունը կարելի էր համարել մեռնելը, քան Ադրբեջանում որպես Ղարաբաղի նախագահ գերի ընկնելը։